Parevces, Armiden Hastani Vedagan Herustad Sotian Yeteri Lureru Hertagan Togargumne, Aisor Yeterov, Armiden Hayastani Hayeru Hamakumare, Aintabe Arachin Lusanegariche, Nuimbes Hayer, Norman Ramasnutuner, Dinkis Panutian Hantrov, Tsemafandar Gvats, Hayali Masin, Talishi Mech Avarding Modenan, Shiner Araganash Hadanknere, Polomeri Mech Yal Hamarvadze, Hankartuna Perutian Veraperial Zerakire, Digin Lidia Margosian Hantibadzeren Elongei Head, Դոսիպի որոշում գայացնող ամենապարծր մարմինը հիմնարգի խորուրդն է, այն բադասխանադու է վինանսական բաշարներու և իրավական հարցերու համար, անորանդամները մեծ հետաքրքրություն ուծուցապերեն պնիկներու խնդիրներուն և � Բեյազ Ասլանը հայ լուսանգարիչին մասին ասած է, հետաքային անտաբի առաջին վարբետները նույն հայեն սրված են այդ մասնակիդությունը, իմ հայրս եվս եղած է այդ հայ լուսանգարիչի աշագերտներուն մեջ։ Հիշեցնենք, որ այնտաբի հայերը զանգվածապար ոչնչացվեցան 1915-1921 թվականներուն։ Հայոց ցեղասպանության ընդգրկվածները ապաստանեցան Սուրիա, Լիբանան, Ամերիկան Միացյալ Նահանգներ։ Ըստ Թուրք ուսումնասիրող Մուրադ Ուչաների, ներկայիս անտաբի նահանգին մեջ գաբրի 2 միլիոն մարդ, որում միայն 5%-ն է բնիկ անտաբցի, և այդ 5%-ի կրեթե գեսը, այսինքն 50,000-ը կգազմեն իսլամացած հայեր։ Սակայն անոնց մեծ մասը գմերժե իր հայկական ձագումը ասելով՝ «Մենք մուսլիման թուրք ենք»։ Մոտ 25,000 իսլամացած հայ գաբրի անտաբի գետրոնին, իսկ Նիզիպի և Բերեջիկի բնակչության 1/3-ը փակացած է գերոնապող հայեր է։ Հուլիսի 10-ին Բոլսո մեջ կայացավ Ագոստերտի հիմնադիր Հրանտինքի սպանության թադի 75-րդ նիստը։ Նիստի ընթացքին հարցակննվեցան շարք մվգաներ, որոնց մեկը եղած է սպանությունը ձերակրելու հանցանքով ցմահ-պանդարգության թադաբարդված Յասին Հայալի ասկագանը Ջոշկոն Իղջին։ Վերջինս իր վկայության ընթացքին հայտնեց, որ դինքի սպանութենեն առաջ Հայալին իրեն ասած է, թե կձերակրե սպաննել դինքը։ 2006-ի հուլիսին Հայալը ասավ, որ պիտի սպանե Հրան դինքը, ավելցնելով, որ դինք հայկական ձագումով լրակրող մեն է, որ թուրքերուն մասին չափեն ավելի ավելորդ կխոսի և կքրե բատմեց վգան։ Այդ լուրն ստանալ է յետք օրին Իղջի ադոր մասին տեղեկացուցած էր հետախուզության աշխատագիցներուն։ Թադագան նշյալ նիստեն անմիջապես առաջ դարձյալ հայդարարությամբ մահանտես եկան թադարանին առջև ցույց կատարող դինքի ընկերներ նախաձեռնության մասնագիցները, հիշեցնելով, որ դինքի սպանության խնդիրով թադավարդությունը արդեն 11 տարի է վեր գշարունակվի, մինչ ոչ իր իսկական գազմագերպիչները անբադիժ կմնան։ Նշենք, որ 2 հուլիս 2007-ին սկսած թադագան այս գործով ապստանված է առնվազն 85 մեղատրյալ, որոնց 24-ը 2017-ին անբարդ արձակված է։ Թալիշի մեջ ավարդինգը մոդենան բնակարաններու և գրտական հաստատություններու շինարարությունները։ Այսօր մասին Արցախ պրեսին տեղեկացուցին Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարութենեն, մանրամասնելով, որ նախարար Գարեն Շահրամանյանն աշխատանքային խորհրդակցության հրավիրած է Մարտագերդի շրջանի Թալիշ համայնքին ներս աշխատանքների իրականացնող շինարարական գազմագերպությունների ղեկավարներն ու պատասխանատուները համադեղ կնարկելու համար դարվող աշխատանքները։ Աղբյուրի հաղորդմամբ շինարարները նախ հագիրջ ներկայացուցած են իրենց վստահված գործերու ընթացիկ փուլին գտնվող աշխատանքներու նկարակիրը և նշած են խնդիրները։ Չեղյալ համարված է Պոլոմերի հովիտին մեջ իրականացվելիք հանքարդյունաբերական ձերակիրը։ Թադարանը Պոլոմերի հովիտին մեջ իրականացվելիք հանքարդյունաբերական ձերակիրներուն վերապելյալ որոշում կայացուցած է։ Հիմք ընդունելով, որ այն վնաս կհասցնե շրջակա միջավայրին, թադարանը որոշած է Չեղյալ համարել այդ ձերակիրը։ Այսօր մասին Թվիտերյան իր միկրոբլոգով տեղեկացուցած է դերսի մի իրավապաններուն գերակցության նախագահ Բարոս Յելդերմը։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Կոմիդասի շորոր ստեղծագործությունը։Հայցված է Արեմնդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայք է չեն, մնացեք խաղությամբ։